Կրկին ողջունում եմ ձեզ սիրելի հեռուստադիտողներ, Կրկին եթերում է հեռուստա լայվը, Կրկին հարցազրույցը եթերում, Կրկին ձեզ հետ եմ ես Հովիկ Հովսեփյանս եւ իմ անկրկնելի գործընկեր Ավետ Բադալյանը։ Նորից չեն սիրում, սիրում են Կրկին, սիրում են միայն ու միայն մեկին։ Ավետ, մի ջուրի կացիր։ Հովիկ կներես, բայց այսօր ես տերամիսու եմ, ասում եմ տերամիսու եմ, իրավ ասում եմ, քանի որ այսօր ջրային ռեսուրսների պահպանման միջազգային օրն է։ Շատ լավ է, որ այդպես պարտաճանաչ նշում ես բոլոր միջազգային օրերը։ Ուրեմն այսօր դու ես տուն տանելու։ Չհասկացա, այսօր տուն տանելու միջազգային օրն էլ է։ Ոչ, այսօր տաքսիստների միջազգային օրն է։ Տաքսիստների միջազգային օրն է։ Դե լավ։ Ես քեզ չեմ շեղելու։ Մի շեղին, դու ամեն անգամ շեղում ես մեզ թեմայից եւ չես թողում կենտրոնանալ ու անցնել մեր հարցազրույցին։ Ճիշտ է, առավել եւս որ մեր ժամանակ այսօր շատ կարճ է, իսկ մեր հյուրը շատ հետաքրքիր զրուցակից։ Այսօրվա մեր հյուրն է հեռուստադիտողին, արցախյանային հեռուստադիտողին շատ ծանոթ հետաշվարք հեռուստանախագծի հեղինակ եւ վարող, մտքի ուժը հասարակական կազմակերպության նախագահ, Արցախի Հանրապետության 7-րդ գումարման ազգային ժողովի պատգամավոր Արամայիս Աղաբեկյանը։ Բարև ձեզ, պարոն Աղաբեկյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հրավերը ընդունեցիք։ Նմանապես շնորհակալ եմ հրավերի համար։ Սկզբի համար նշենք, որ մենք տեղյակ ենք, որ դուք ինտելեկտուալ խաղերից զատ նաև սպորտի մեծ սիրահար եք։ Մի այսպիսի փոքր երկու հարց։ Տեղյակ եք, թե ինչ է տեղի ունեցել 1888 թվականի այս օրը, մարտի 22-ին։ Դե մենք այդ թեմայով արդեն խոսել ենք, ինչքան գիտեմ, Անգլիայի պրեմիեր լիգայի հենց այդ մուտքն է, որպես այդպեսին այդ օրը քներ, բայց ես որպես այդպեսին սպորտի մեծ գիտակ ինչ չեմ կարող անվանել։ Դե գիտակ այլ է, սիրահար այլ։ Իսկ մի հարց եւս, իսկ գիտեք ինչ իրադարձություն տեղի ունեցավ 1882 թվականի այլ հենց այս օրը։ Ճիշտն ասած, երևի ինչ որ մեկը ամուսնացավ, ինչ որ մեկը ոչ կրկին սպորտային իրավիճակ։ Սուրճի հետ եկավված, բայց ամուսնացան։ Այսօրը առաջին անգամ կայացավ մեծ թենիսի պաշտոնական առաջին հանդիպումը։ Դե շատ հնարավոր է, որ հենց այդ նույն օրը էլի ինչ որ մեկը հետ ամուսնացավ։ Իսկ գիտեք, 2021 թվականի մարտի 22-ին կկայանա հարցազրույց մեծ թենիսի ֆորմատով Արցախի հանրային եթերում։ Սկզբից մենք կմատուցենք հարցեր, մեծ թենիսի կանոնները գիտեք։ Լավ։ Հետո դուք մեզ կմատուցեք ինչ որ հետաքրքիր բավական հետաքրքիր նախաձեռնություն։ Վերջում կլինի tie-break։ Ցանոթ եք tie-break։ Այո, հա։ Բլից հարցեր կտանք։ Այո։ Նո, երևի թենիսի ավելի մեծ սիրահար եմ, քան թե ֆուտբոլի, եւ գիտեմ, որ ինչ է նշանակում սետը, գեյմը, tie-break-ը, tie-break-ը ինչ է, ժամանակին հետաքրքրվում եի։ Բայց մի ոպե կներեք, Հովիկ ջան, թենիսում 2-1-ի դեմ չեն խաղում։ Մենք դա արդյոք արդար կլինի։ Դե թող այս անգամ էլ Արամայիսը հասկանա ինչ է նշանակում քիչ քանակով, բայց վստահ եւ անելիք ասելիքով, վստահ անելիքներով եւ ասելիքներով պայքարել հաղթանակի համար։ Այսինքն այսօր պարոն Աղաբեկյանը թող լինի որպես ընդդիմություն։ Դե իրական, քանի որ մենք իրար հետ առնվազն աշխատելու փորձ ունենք հետաշխարհի շրջանակներում եւ շատ աճելի շողություն։ Դուք մեծ փորձ ունեք իմ հարցերին պատասխանելու, ոնց որ այդպես այդքան էլ տենցի իրականությունից հեռու զարմանալի բան չէ։ Ես խնդիր չեմ տեսնում։ Դե ի տարբերություն ձեր հաղորդման, այստեղ հարցերին պատասխանելուց հետո չեք հեռանալու։ Այո։ Դե ինչ, եթե դեմ չեք, իսկ դուք դեմ չեք, առաջարկում եմ սկսել։ Մատուցենք մեր առաջին հարցը։ Արամայիս Աղաբեկյանը աշխատում է որպես պատմության ուսուցիչ, Տիգրանակերտի պատմահիգրագիտական թանգարան արգելոցի տնօրեն, հիմնեց մտքի ուժը հասարակական կազմակերպություն եւ անցկացրեց բազում ինտելեկտուալ խաղմրցույթներ, ընդհանրապես քան հիշում եմ Ղարաբաղի Հանրային Ղարաբաղի Հանրապետության առաջնություն, հեղինակեց շատ հետաքրքիր ֆորմատով ինտելեկտուալ հեռուստատեսային հաղորդում եւ արեց այն։ Ինչ ուղղորդեց պարոն Աղաբեկյանի մտնել քաղաքականություն։ Բավականին հետաքրքիր հարց է։ Երբ ես դեռ շատ փոքր էի, 8-րդ թե 9-րդ դասարանում արդեն այդ որոշումը կայացրել էի մտնել քաղաքականություն, այո։ Որովհետև ժամանակին պատիվ եմ ունեցել իմ կողքին ունենալու մի այնպիսի անձնավորություն, որը ինձ ստիպել է հենց խրվել քաղաքագիտական գրականության մեջ շատ վաղ տարիքից, եւ այդ մարդը իմ հայրն էր։ Արդեն 10-րդ դասարանում, դե 8-ից մինչև 10-րդ դասարանը
գյուղում եմ սովորել եւ քանի որ բավականին ազատ ժամանակ ունեի Սզնեքում, ես արմատներով Սզնեքից եմ, քանի որ բավականին երկար ժամանակ ազատ ժամանակ ունեի, սկսեցի կարդալ գյուղի գրադարանը եւ համարյա թե Լենինի եւ Ստալինի տոմերից միջև հասել եմ դրանք, արդեն հետո հետագայում արդեն փորձել եմ նույնիսկ դրանք կարդալ եւ բավականին մեծ գրականություն եմ այդ հենց այդ ընթացքում հասցրել կարդալ։ Սզնեքի գրադարանում կար այո, բավական այո, այո, բավականին մեծ գրադարան կար եւ միջև հիմա էլ կա։ Եվ այսպես գիրք կրծողի դերում եմ եղել այդ երկու տարվա մեջ եւ կարդացել եմ երևի ամենակարևոր միտքը, որը հետագայում միշտ տպվել է իմ մեջ, որ եթե քաղաքականությամբ չես զբաղվում, ապա քաղաքականությունն է քեզնով զբաղվում եւ հստակ որոշում է եղել, որ ինչ որ մի փուլում պետք է մտնեմ քաղաքականություն։ Ես մի քիչ չեմ տարանջատում քաղաքականությունը հասարակական գործունեությունից, իհարկե հասարակական գործունեությունը որոշակի ուղղություններով կարող է տարբերվել, բայց սա ընդհանուր մի հատ կոնգլոմերատի մեջ եմ պատկերացնում, մեր համակցության մեջ եմ պատկերացնում, նույնիսկ ավելին ես քաղաքականություն եմ համարում անգամ բիզնեսը, քաղաքականություն եմ համարում մշակութային ցանկացած միջոցառում, քաղաքականություն եմ համարում հեռուստատեսություն եւ քաղաքականություն եմ համարում ամեն ինչ, նայած թե այդ քաղաքականության շրջանակներին դուք ինչպես եք նայում եւ ոնց եք այն դիտարկում, ինչն է քաղաքականություն, ինչ չէ քաղաքականություն, ցանկացած ոլորտ կարելի է համարել քաղաքականություն։ Այո, եթե դա որոշում է հանրության կյանքը, եթե դա այն ազդում է հանրության կյանքի վրա, ապա դա քաղաքականություն է։ Նույնիսկ ընտանիքում ընտանիքը երևի ընտանիքը առանձին վերսրած սոցիալական միավոր է, որտեղ որ նույնիսկ ընտանիքի գլխավորը, ընտանիքի առաջնորդը ինքն էլ որոշակի քաղաքականություն է վարում եւ նրա հաջողություններից եւ անհաջողություններից է կախված լինում ընտանիքի բարեկեցությունից միջև ընտանիքի ամրությունը։ Եզուր չէ նաեւ որ ընտանիքը ձեր նշած սոցիալական բջիջը համադրությամբ այո, պաշտպանված է պետության կողմից։ Ամեն ինչ քաղաքականության շրջանակներում երիտասարդ երանդուն թարմ հայացքներով լեցուն եւ գործելու ուրույն ձեռագրով Արամայիս Աղաբեկյանը 2020 թվականի մարտի 31-ին 7-րդ համագում Արոման պատգամավոր ընդունվեց, այսինքն նշանակվեց, ընտրվեցիք։ Արդյոք այդ կերպ էիք դուք պատկերացնում պատգամավորի առաքելությունը, պարտականությունները, հնարավորությունները, պարոն Աղաբեկյան, արդյոք պատերազմը եւ դրա արդյունքները թեվաթափարեցին ձեզ։ Իրականում այսպիսի ձևակերպում մենք ընկերների մեջ արդեն մեր համար կատարել ենք, սա եղել է երևի ես ձևակերպում մենք տվել ենք անվանելով մեզ աշխարհի ամենադժբախտ իշխանությունը, որովհետև մի քանի ամսվա մեջ գալով իշխանության այնպիսի ծրագրերով, այնպիսի պատկերացումներով եւ այնպիսի ապագայի տեսլականով ստանալ այսպիսի պատերազմ, սա իհարկե բավականին մեծ շոկ էր եւ ես որպես համարելով քաղաքական առաջին հաջողությունը հենց 7-րդ գումարման ազգային ժողովի ոչ միայն պատգամավոր լինել, այլ քաղաքական մեծամասնության պատասխանատվության մի բաժին իմ վրա վերցնել եմ, որովհետև ես հենց հիմա էլ իմ պատկերացումների մեջ կրում եմ ոչ թե միայն Արամայիս Աղաբեկյանի քաղաքական պատասխանատվությունը, այլ ողջ քաղաքական թիմի պատասխանատվությունը։ Շատ ծանր է պատասխանատվության դիտակցման տակ շարունակել փորձել լուծումներ գտնել այնպիսի իրավիճակից, ինչպիսին որ մենք ստացել ենք պատերազմից հետո, բայց ինչպես հենց սպորտի բնագավառի հետաքրքիր դեմքերից մեկը Մայք Տայսոնն է ասում, եթե դու գետնի վրա տապալված ես, ապա պետք է փորձ կատարես կանգնելու, հակառակ դեպքում դու դրանից ոչ մի բան չես շահելու։ Մենք հիմա այդ փորձի մեջ ենք, որպեսզի կարողանանք բարձրացնել մեր ոտքերը, մի քիչ դուրս գալ այդ հոգեբանական եւ ֆիզիկական նոկդաունից եւ փորձել հարմարվել այն իրականությանը, ինչպիսին որ կա, եւ լուծումներ գտնել։
Հատկապես երբ իրականում հենց բռնց կամարտի պես հակառակորդը նույնպես կանգնած է ոտքի վրա եւ մենք ժամանակ շատ քիչ ունենք, շատ ճիշտ համեմատական անցկացրեցիք, պարոն Աղաբեկյան։ Այ ասացիք դժբախտ պետություն, չէ՝ ընկերներով։ Դժբախտ, դժբախտ իշխանություն, պետություն իրականում ես հիշում եմ, երբ որ նախընտրական շրջանում եւ ընտրություններից 2-3 ամիս առաջ բավականին հետաքրքիր դիսկուրս կար կոնկրետ մեր քաղաքական թեմի մասով, մեր քաղաքական օպոնենտների շատերը, եթե չասեմ բացական, ապա գոնե վերաբերմունքի առումով տարբերվող վերաբերմունք ունեին, եւ երկրորդ ամսին արդեն այդ վերաբերմունքը փոխվել էր, որովհետեւ հսկայական աշխատանք էր կատարվել մարդկանց աչքերում հավատքը ապագայի հանդեպ, եւ մարդիկ տեսնում էին, որ այնինչ որ նույնիսկ նախընտրական ծրագրով ես հիշում եմ, երբ որ առաջին անգամ ես հարցազրույց եմ տվել եւ խոսել եմ պետության կողմից սուբսիդավորվող բժշկության եւ պետության կողմից սուբսիդավորվող կրթության մասին, շատ-շատերը նույնիսկ ուղիղ արձագանքով ասել են, որ սրանք հերթական նախընտրական ստելն են, եւ երբ որ ընտրություններից անմիջապես հետո այդ շինարարական ծավալների եւ այլն, ընտրություններից անմիջապես հետո մեր քաղաքական թիմը սկսել է այդ process-ները իրականություն դարձնել, մարդկանց մոտ հավատ էր առաջացել եւ մեծ տեսլական կար, ցավոք սրտի ունեցանք այնպիսի գեոքաղաքական զարգացումներ, որոնք այդ տեսլականները էլի իրականություն են դառնալու որպես այդպիսին, բայց դրանք ավելի մեծ արժեք եւ ավելի մեկնարկային կետն է փոխվել։ Այո, մեկնարկային կետն է փոխվել եւ բացի դրանից նաեւ փոխվել են օրակարգային հարցերը։ Օրակարգի բնույթը։ Շատ լավ, պարոն Աղաբեկյան, շատ լավ, որ խոսեցինք այդ թեմայից։ Հետ պատերազմյան Արցախում ո՞ր խնդիրները դուք առաջնահերթ կընդգծեիք եւ ձեր տեսակետը ինչպես եք դուք պատկերացնում այդ խնդիրների լուծումը։ Դե, ինչպես եւ ցանկացած պատերազմից հետո, այս պատերազմից հետո էլ առհիմնական խնդիրների բովանդակությունը սոցիալական է, որովհետեւ ունենք 30,000-ից 35,000 բնակարանի կարիք ունեցող քաղաքացիներ, ունենք քաղաքացիներ, որոնք որ կորցրել են իրենց եկամտի աղբյուր հանդիսացող բիզնեսները, ունենք քաղաքացիներ, որոնք որ իրենց տունը չեն կորցրել, բայց ավերվել է իրենք ինչ որ ունեն, եւ այդպես շարունակ։ Հիմնական խնդիրները սոցիալական են եւ զուտ հենց այս պահին էլ ամենածանրաբեռնված նախարարությունները, հենց ենթակառուցվածքների նախարարությունն ու սոցիալնախարարությունն են, որոնք հսկայական աշխատանք են տանում։ Ամբողջ բեռը ընկել է։ Այո, բավականին մեծ եւ լուրջ խնդիրներ կան կրթության բնագավառում, քանի որ գիտենք, որ դպրոցներել են մնացել ժամանակավոր ճշնամու վերահսկողության տակ, եւ կրթության նախարարությունը նույնպես հսկայական ջանք ու երանդ է ցուցաբերում, որպեսզի կարողանա լուծել այդ հարցերը։ Մի առանձին ուղղվածության մեջ պետք է դասել տեղեկատվական դաշտում առաջացած խնդիրները, որոնք որ հիմա փարքացու որոշակի քայլ այդ եւ ժամանակն է իրազդեցություն ունենում, եւ որոշակի հակազդեցությունն է իրազդեցություն ունենում, փոխվում են, որովհետեւ մի շրջան, եթե դուք հիշում եք, պատերազմի անմիջապես ավարտից հետո գեներացվում էր, որ Արցախում այլևս ապրելն անիմաստ է, թեզը չեմ կարող ասել եւ նույնիսկ չեմ էլ ուզում ենթադրություն կատարել, թե ում կողմից էր այդ թեզը գեներացնում։ Հուսով եմ, որ այն զուտ ճշնամական ցակում ունի եւ այլ ցակում չպիտի ունենա։ Միջև պատերազմը կար նաեւ մի հատ կատակ, այսպիսի արտահայտություն ենք անում, որ մարդ մեկ անգամ ծնվի այն էլ Ղարաբաղ, բայց իրականում մենք հպարտ ենք, որ արցախցի ենք, եւ պետք է մենք կանգնեցնենք մեր երկիրը, մեր Արցախը շնացնենք։ Ինձ թվում է մարդկանցից էլ է, չէ՞, գալիս այդ ամենը։ Իհարկե, բայց ես չեմ կա, ես այն, եթե մի քիչ ինձ թույլ տամ այդպես անվանել, ես այն քաղաքական գործիչներից չեմ, որ պատասխանատվությունը պետք է թողի մարդկանց վրա, որտեղ մարդիկ փաստացի առաջնահերթությունը իրենց գործելավոցի ոճի, մտածելու, հոգեբանության եւ մնացած բոլոր ոլորտների հիմնականում որոշում է տվյալ պահին քաղաքական իշխանության վրա գտնվող մարդկանց, դա կլինի կուսակցական թե վերկուսակցական խումբը, եւ եթե կան թերություններ, առաջին հերթին քաղաքական պատասխանատվություն կրողը պետք է փորձի այդ թերությունները լուծի, եւ հենց այդ ուղությամբ այդպես կոչված տեղեկատվական կոլապսի եւ ադրբեջանցիների կողմից այդքան երազած
Արցախը վերջնականապես հայաթափելու հոսանքին, ինձ կարծում եմ, որ հենց եւ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներից ելնելով հիմա որոշակի հակազդեցություն կա եւ հիմա մարդիկ մի քիչ այլ կերպ է մտածում, քան թե մտածում էին նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին։ Դուք նշեցիք տեղեկատվական այդ դաշտի ունեցած ազդեցությունը, նշեցիք, որ այն մեծ բացասական ալիք թողեց, բայց ես անթոփ 3 հանդիպեցի մի շատ հրաշալի նախաձեռնության, որով կոչ էր անում մնալ Արցախում եւ այն այդպես էլ կոչվում էր, ես մնում եմ։ Այսօր շատ պատահաբար մենք իմացանք, որ դուք այդ նախաձեռնության հետ անմիջական կապ ունեք, կարող եք փոքրինչ բարձրաբանել, ինչպես ծնվեց այդ գաղափարը, արդյոք դա պատասխան էր ձեր նշած նախորդ բացասական երևույթներին, որոնք առկա էին տեղեկատվական դաշտում։ Պատերազմի ավարտից անմիջապես հետո ես հսկայական շոկ ապրելուց հետո սկսել եմ ավելի լավ ուսումնասիրել այդ դաշտը, որովհետև հենց պատերազմի ընթացքում եմ հասկացել, թե ինքը ինչպիսի մեծ ազդեցություն կարող էր ունենալ։ Ամենավառ արտահայտվածը հենց Հադրութի գրավման օրինակն էր, երբ որ դեռևս Հադրութը գտնվում էր մեր վերահսկողության տակ, բայց տեղեկատվական դաշտը լցված էր այն ինֆորմացիայով, որ ադրբեջանցիներն են հենց դա կազմակերպել, որ Հադրութը գտնվում է արդեն իրենց վերահսկողության տակ։ Այսինքն մի պահ պատկերացրեք այն մարդկանց վիճակը, որոնք որ գտնվում են Հադրութում կամ Հադրութի հարակից տարածքում եւ Հադրութի պաշտպանությամբ են զբաղված, եւ այդ մարդկանց այդ ինֆորմացիան գիրառացված գալիս ասում է, որ ճշտամին արդեն Հադրութում է։ Այսինքն սա ինչպիսի ազդեցություն է ունենում։ Իհարկե այդ տեղեկատվական մեծ հոսքը սկսվել է նաեւ եղել է նաեւ նախապատերազմական շրջանում, բայց պատերազմական շրջանում մենք անմիջական հետևանքները տեսել ենք։ Ինչ վերաբերվում է, ես մնում եմ սոցիալական գովազդին, որ Artsakh Speaks պրոյեկտի շրջանակներում է։ Հենց Artsakh Speaks պրոյեկտն էլ մտքի ուժը հասարակական կազմակերպության շրջանակներում է որպես այդպիսին։ Ես նաև Facebook-յան գրառում եմ կատարել, որ պատերազմից հետո, որ եւ ներկայացրել եմ Rent Corporation-ի ներկայացրած, ամերիկյան Rent Corporation-ի ներկայացրած հիմնական տեղեկատվական դաշտում երկիրը կործանելու ուղությունները, եւ խոստացել եմ, որ իմ համեստ միջոցներով եւ իմ գիտելիքներով կփորձեմ պայքարել դրա դեմ, եւ հենց կփորձեմ հակազդեցություն համենայն դեպս ցույց տալ այստեղից, ինչքանով դա իմ մոտ կստացվի, դա իհարկե ժամանակը ցույց կտա։ Հենց առաջին պրոյեկտն էլ, որպես այդպեսին եղավ, այդ սոցիալական գովազդը ես մնում եմ, որը նկարված է սովորական iPhone-ով, այսինքն ինքը օպերա առանձին պրոֆեսիոնալներ են նրա վրա աշխատել, որովհետև ես այդ մարդկանց համարում եմ պրոֆեսիոնալ, որոնք կարողացել են այդպիսի ձեռի տակ եղած iPhone-ի միջոցով այդպիսի բան նկարել։ Մոտավորապես 1 ամիս աշխատել ենք դրա վրա, սոցիալական գովազդի մեջ համարյա թե հիմնական բոլոր մասնագիտությունների դեր մարդիկ ներառված են, եւ բավականին մեծ ռեզոնանս է ստացել ինտերնետ հարթության մեջ եւ դիտումների քանակով, եւ 3 օրյան ես բավականին մեծ բավականություն եմ ստացել, երբ որ կայքը սպասարկող իմ ընկերը իմ վրա մի քանի սքրիններով մեկնաբանություններ է ուղարկել, որ մարդիկ ասում են, որ ոչ միայն ես շարունակելու եմ լավ, այլ որ այդ հոլովակը նայելուց հետո իմ մոտ ցանկություն է առաջացել հետ վերադառնալ եւ գալ հայրենիք։ Դա նույնպես հարցի մյուս կողմն է արդեն, որ հետ վերադառնալը, բայց մեկ փաստ կարդամ այս մարտի 22-ից, 1995 թվականին մարտի 22-ին Պալակովը, Վալերի Պալակովը տիեզերքում անընդ մեջ մնալու համաշխարհային ռեկորդ է սահմանել։ Մոտ 437 օր մնացել է տիեզերքում եւ վերադարձել երկիր երևի էլի կարոտից։ Իսկ ինչ ենք անում մենք, դա հարցի մյուս կողմն է արդեն, որպեսզի երկիրը թողած, մեր երկիրը թողած քաղաքացիները հետ վերադառնան։ Ճիշտ ասած, կան քաղաքացիներ, որոնց վերադարձը այս պահին օբյեկտիվորեն է պայմանավորված, չվերադառնալու օբյեկտիվորեն է պայմանավորված, որովհետև զուտ բնակարանի մնալու խնդիր ունեն մարդիկ, եւ հիմա պետությունը, կառավարությունը ամենակարճ ժամկետներում փորձելու է բնակարանային խնդիրներ լուծել։ Դուք երևի արդեն տեղյակ եք, որ որոշակի պրոյեկտներ արդեն կյանքի են կոչված եւ աշխատանքները տալվում են
այդ ոչ միայն Ստեփանակերտում, այլ նաև շրջաններում, նույնիսկ նորավանների մասին է արդեն խոսում ապահովանիզացում հասարաչափ։ Բացի դրանից նաև նախագահի անմիջական եւ հրահանգով եւ ցանկությամբ եւ նախաձեռնությամբ ոնց ուզում եք հասկացեք, հենց խնդիր է դրվել, որպեսզի կոմպակտ ինքնաբավ համայնքներ ունենանք, որպեսզի համայնքները ինքնուրույն իրենց հարցերը կարողանան լուծել եւ անցնենք ինտենսիվ գյուղատնտեսության, ինտենսիվ անասնապահության եւ ավելի այսպես հենց ինքը համայնքը որպես այդպեսի ներկայանա ավելի պրոֆեսիոնալ տեսքով, որովհետեւ այլ ընտրանք չունենք հիմա նախագահի աշխատակազմի ղեկավար Արտակ Բեգլարյանի հետ վերջերս երկու դասախոսություն ենք կազմակերպել, որը վարել է ինքը եւ հենց այդպես էլ կոչվել է ճգնաժամային կառավարում, ինչպես ինչպիսի գործիքակազմ պետք է վերցնի երկիրը նման ցաներ իրավիճակում, եւ հենց խոսել ենք այդպիսի թեմաների մասին, որ հոգեբանական եւ զուտ ֆինանսական եւ ֆինանսական խնդիրներ կան, որոնց լուծման եւ ճիշտ երկուսը հավասարաչափ իրար հետ աշխատելու դեպքում մենք կարող ենք ունենալ արդյունքներ։ Այդ ամենը շատ մասշտաբային է ինձ թվում է, իսկ մի հատ հարց, որ անհատական ձեզ կտանք, որը կփորձի նաև մի օրինակ ծառայել, որ մյուս մեր քաղաքացիները գոնե հենց դրա պատճառով չգնան։ Արդյոք դուք ունեցել եք երբևիցե այդպես երկմտանք երկրից հեռանալու, եւ եթե այո, ինչն է ձեզ այստեղ պահել, հենց այդ հաստը միգուցե ինձ կամ մեկ ուրիշին նույնպես պահի մեր երկրում։ Եկամ, եթե ասեմ, որ չեմ ունեցել, կստեմ։ Ունեցել եմ, ունենում են։ Ունեցել եմ, այո, ունեցել եմ այդպիսի պահ։ Առաջին պահը պայմանավորված է եղել կրթությունս շարունակելու հետ եւ բավականին հետաքրքիր առաջարկ եմ ստացել, իհարկե չեմ ասելու հիմա ում կողմից է եղել այդ առաջարկը։ Երկար մտածելուց հետո որոշմանս հիմքը եղել է այն, որ ես անկեղծ եմ հիմա ասում, որոշմանս հիմքը եղել է այն, որ այդ ժամանակ այստեղ հայրս իմ կարիքն ուներ եւ ես դրանից ելնելով այդ որոշմանը չեմ գնացել։ Երկրորդ անգամ այդպիսի խնդիր ունեցել եմ, երբ որ ինձ հայտնաբերել եմ բավականին, իմ կարծիքով բավականին, ի կարելի ասել, Արցախի մասշտաբներով միջինից բարձր կրթություն ունեցողիս հայտնաբերել եմ ամեն ինչով զբաղվողի կարգավիճակում, բազմապրոֆիլ դոշաբ վաճառելուց մինչև ես սրանք փաստեր եմ ասում ձեզ, դոշաբ վաճառելուց մինչև այո, դասավանդելը հեչ, բայց դասավանդելը դա այն է եղել, ինչ որ իմ սրտով է եղել, ես դասավանդումից, երբ որ ես դոշաբ վաճառելը ձեր սրտով չէ, իրական ոչ, իմ սրտով չէր, այլ զուտ սոցիալական խնդիր լուծելու եւ ոչ մասնագիտական աշխատանքներով զբաղվելու process-ի մեջ եմ ինձ մի ընթացքում հայտնաբերել, որը որ տևել է մի քանի ամիս, եւ հետագայում ես էլի հասկացել եմ, որ ինչն է եղել պատճառը, որ չեմ դուրս չեմ եկել։ Պատճառը եղել է այն, որ ես արդեն փորձ ունեցել եմ դուրս գալու այլ պրոյեկտների շրջանակներում դուրս գալու, եւ ես գիտեմ, որ այլ երկրում ուրիշտեղ միևնույնն է, ես ինձ որպես հիմա ոնց կա այնպես եմ ասելու, երկրորդ կամ երրորդ սորթի մարդ եմ զգում, եւ հենց այդ զգացողությունը, որ դու տերը չես այն երկրին, որտեղ որ դու ապրում ես, ես դրանից շատ եմ նեղվել, եւ հենց այդ երկրորդ անգամի պատճառը դա է եղել, որ պայքարել եմ եւ դուրս եմ եկել այդ իրավիճակից եւ սկսել եմ զբաղվել մասնագիտական աշխատանքներով, որովհետեւ իմ համար առնվազն մասնագիտական ուղղվածությամբ կամ ինտելեկտուալ աշխատանքով զբաղվելը նաև զուտ անձնական էգոիստական մոտեցում է, որ ես ինքս ուզում եմ որպեսզի այդ աշխատանքով զբաղվել, որտեղ միայն այդ դեպքում եմ ես ինձ երջանիկ զգում։ Այսինքն մենք որպեսզի չզգանք մեզ երկրորդ կամ երրորդ սորտի բնակիչ, մենք պետք է զբաղվենք մեր սիրած գործով եւ գործը գնահատվի պետությունում։ Այսպես ասենք, գնահատվելու մասով իմ մոտեցումները միջև հիմա էլ նույնն են, ես ներքին համոզմունք ունեմ, որ ցանկացած պարագայում ինչպիսի պատճառներ էլ որ լինեն, հիմնականում 90 և 95% կախված է տվյալ անհատից։ Իհարկե է լինում են իրավիճակներ, երբ որ դա այդ հենց 4-5 ամիսը կամ 6 ամիսը այդպիսի կարգավիճակում լինելու մեղավոր առաջին մեղավոր հենց ես եմ եղել, որովհետև
տակարյունության, սխալ իրավիճակը գնահատելու, առանց երկար մտածելու որոշում կայացնելու հետևանք է եղել հենց այդպիսին մնալը, եւ հետագայում իհարկե ես ինքս ինձ ուղղել եմ, կարծում եմ, որ այո, պետությունը պետք է բոլոր հնարավոր երաշխիքները ստեղծի, բայց երբ որ խոսքը գնում է անձնային աճի վերաբերյալ, ապա ես չեմ խոսալական խնդիրների մասին չեմ խոսում, զուտ անձնային աճի վերաբերյալ, ապա անձնային աճի մեջ անհատի դերն ու ներդրում բավականին մեծ է։ Լավ, շնորհակալություն, պարոն Աղաբեկյան։ Դե ինչ, ռուստադիտողին ձեր անհատի կերպարը մի փոքր ավելի մոտիկ ցանոթ, մի փոքր բարի մի փոքր ավելի մոտիկ ցանոթանալու համար, ու քանի որ ժամանակն էլ է մեզ շատ կար, ինչպես խոստացանք, մի քանի բլից հարցեր, որից հետո կեզրափակենք, ասենք time breaking։ Ձեր սիրած գիրքը։ Ժամանակ։ Դժվար հարց եք տալիս, որովհետև սա երևի ռուսերեն կպատասխանեմ, որովհետև հիմա հայերեն թարգմանությունը կարող է ճիշտ չանեմ, ստալկնավենի լավն է, ստալկնավենի ցիվիլիզացիա Խանտինգտոնի, որ երևի իմ ամենասիրած գիրքն է։ Ստալկնավենի ցիվիլիզացիա։ Ամեն կերպ փորձում եք բլիցի ֆորմատը խախտել, ձեր սիրած բաղմունքը այդքանով հանդերձ, որոնք նշեցիք, դոշաբ վաճառելուց բացի։ Հա, երևի երևի աստվածաշունչը կտոր վերլուծելը։ Ամենաբարձունքը, որը գրավել եք ձեր կյանքում։ Այդպիսի ամենամեծ բարձունքը երևի կապված է իմ ավակ որդու հետ, ես նրա հետ բավականին մեծ դժվարություններ եմ հաղթահարել։ Կարճ, ինչն է ձեզ ոգեշնչում։ Հաջողություն։ Ինչ է ձեզ համար նշանակում լինել արցախցի։ Ես չեմ կարող հարցին պատասխանել, որովհետև դա ոչ թե ես ավելի, այսպես ասենք, լոկալ հայրենասիրությունից սկսած մինչև զուտ հայ, ես ներքին համոզմունք ունեմ, որ հայը պարտավոր է լավագույն լինել բոլոր ազգերի մեջ, թող դա մի քիչ ազգայնական հնչի, բայց ես այդ համոզմունքն ունեմ։ Լինել արցախցի, լինել հայ, լինել լավագույնը։ Ոչ միայն բանով, պաթոսով, այլ ներքին համոզմունքով, որ մենք ինտելեկտուալ կապիտալ ունենք, որը պետք է իրացնենք, եւ մենք աշխարհի ամենախելացի ազգերից մեկն ենք։ Դե ինչ, շնորհակալություն, պարոն Աղաբեկյան, այսօրվա հարցազրույցի համար։ Մենք հիշեցնենք, այո, որ հիշեցնենք, որ մեր հյուրները Արցախյան Հանրապետության ազգային ժողովի 7-րդ գումարման ազգային ժողովի 7-րդ գումարման պատգամավոր Արամայիս Աղաբեկյանը։ Միշտ նոր հանդիպումներ։